ողջունում եմ ձեզ։ Շատ անսահմանափակ ողջունում եմ։ Թող Աստված այս երկրը ձեր նման հզոր լինի։ Քաղաքամայր Երևանից մինչև երկրի հեռավոր ու սահմանամերձ բնակավայրեր Գագիկ Ծառուկյանը ամենօրյա ռեժիմով շարունակում է հանդիպումները ժողովրդի հետ։ Ուշադրության կենտրոնում կրկին Գեղարքունիքի մարզն է։ Կարճաղբյուրում Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարին աղուհացով են դիմավորում։ Գագիկ Ծառուկյանը նախ շնորհավորում է կարճաղբյուրցիներին մայիսի 1-ի առթիվ։ Աշխատող, բարիք ստեղծող մարդն է, երկիրը շենացնողը, պետության հիմքերն ամուր պահողը, ասում է ԲՀԿ ղեկավարը։ Կարևոր համարում, որ աշխատավոր մարդը արժևորված լինի։ Հարգելի սիրելի ժողովուրդ, առաջին հերթին ուզում եմ ձեր բոլորին ողջունել։ Երկրորդը, շնորհավորում եմ ձեզ աշխատողի օրվա կապակցությամբ, երկիրը կառուցող, բերք ու բարիք ստեղծող աշխատավոր մարդն է։ Ես նույնպես աշխատողի ընտանիքից եմ։ Մինչև այսօր մայրս աշխատում, առավոտյան 9-ին գնում է գործի։ Այնպես որ մարդը միշտ պետք է բերք ու բարիք ստեղծի, զբաղմունք ունենա։ Ինչքան որ զբաղմունք ունեցավ, ինքը ավելի երիտասարդ կլինի, երկար կապրի։ Այնպես չի, որ 60-ից հետո արդեն անցել է թոշակի, պետք է նստի տունը։ Եթե մարդիկ ցանկանում են, որ իրենց ծնողները երկար ապրեն, ուրեմն պետք է պայման ստեղծեն, ծնողները զբաղմունք ունենան։ Գյուղացիների հետ Գագիկ Ծառուկյանի շփումը ոչ թե առիթից առիթ է, այլ տարին 12 ամիս։ Հատկապես սահմանամերձ համայնքները տարիներ ի վեր եղել են խոշորացույցի ներքո, իսկ աջակցությունն այնտեղ ապրող գյուղացուն մշտական։ Սահմանին ապրող մարդը կարիք ունի առանձնահատուկ հոգածության, ընդգծում է Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը։ Այսօր սահմանի վրա դուք մնում եք, ձեր երեխեքով, ձեր ընտանիքով, կարիք ունեք ուշադրության, վերաբերմունքի, հույսի, լույսի, հավատի, որ լավ է լինելու։ Հերոս մարդիկն են սահմանի վրա իրենց ընտանիքով մնում, իրոք պետք է պայման ու հնարավորություն լինի, երաշխիք պետք է լինի, պետք է արտոնություն լինի, եթե մարդ չի թողում գնա Երևան, Երևանին մոտ, այլ մնում այդ մարդիկ պետք է տարբերվեն, գույքհարկը պակասացնեն, պարարտանյութը անվճար տան, սերմը տան, մեխանիզմ տան, տարբերություն պետք է լինի Երևանի շրջակա տարածքներում եւ մեկ էլ սահմանի վրա, որ մարդ այսօր եւ սահման պահողն է, եւ ժողովրդին կերակրողն է։ Գագիկ Ծառուկյանը գյուղերում առկա խնդիրներին խորությամբ է տիրապետում, գիտի պատճառը, լուծման կարճ ու արդյունավետ ուղին։ Որպես ամեն ինչ զրոյից ստեղծած, զարգացրած մարդ, հաջողության իր բանաձևն ունի։ Այսքան ես արե դրել եմ, ստեղծել եմ իմ երկրում, ստեղ ծնվել եմ, մեծացել եմ, կայացել եմ, բանվորի ընտանիքից, արել եմ, որ այն վաղ երազանքս եղել է, կարամ ամիսը 3000 ռուբլի փող վաստակ։ Սա գիտեն, ոնց եմ առաջի 100,000 ռուբլին աշխատել, սունկ եմ աճացրել, գիշեր ցերեկ աշխատել եմ։ 140 կիլոյանց տղայի դառել եմ 85 կիլո այդ ժամանակ։ 4-5 հատ եմ դրել, գումարներ հավաքվել է, դրել եմ արդեն կոշիկի արտադրություն, հացի փռի մեջ եմ դրել։ Հետո դրանց հետո կալգոտքի, կոշիկի արտադրություն, օղի արտադրություն, ամեն ինչ եղել է։ Այնպես որ մարդուն պետք է հնարավորություն տաս։ Մարդը պետք է գիտակցի հայրենիքի արժեքը, սիրի այն ոչ թե խոսքերով, այլ գործով, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Հավելում, երբևէ չի եղել խոստում, որն օդից կախված մնացած լինի։ Այսօր էլ սկզբունքը նույնն է։ Հնարավորության դեպքում բոլոր ծրագրերը կյանքի կկոչվեն։ Բարեփոխումները տեսանելի կդառնան ամենասեղմ ժամկետում։ Իմ ամբողջ կյանքը աշխատելով, ստեղծելով, կառուցելով, օգնելով, ցանկացած ոլորտ, ինչ ասես արել եմ, իմ խղճի առաջ, Աստծո առաջ։ Բայց այսօր նայելով, որ ապագա չկա, լույս չկա, հույս չկա, խեղճացած, ես եկել հանդիպում եմ ժողովրդի հետ, էլ եմ ասում, ձեր ցավը տանեմ, կտաք իմ թիմին ձայն, ինչ որ ասել եմ, մի 10 անգամ ավելի շատ կանենք, փորձն էլ կա, կապն էլ կա, հնարավորությունն էլ կա, ցանկությունն էլ կա։ Չեք տա, ձեր ցավը տանում։ Էլի ձեր Ծառուկյանն եմ, աղբե ջան, պատրաստ եմ, ում կտաք, տվեք, իմացեք, դրանից հետո իրանից եք պահանջելու, ձեր եղու ապագայի հարցը։ Պարոն Ծառուկյան, Ասա քույր ջան։ Ես ծանոթ եմ ձեր առաջարկ Հայաստանին ծրագրին։ Այո։ Եւ դուք կարող եք միայն փրկել մեր հայրենիքը քաոսից, այլապես երկիր չենք ունենա։ Մենք ուզում ենք, որ ինքը դառնա վարչապետի թեկնածու։ Որտեւ լավ անցած ուղի ունի։ Ժողովուրդ ջան, թեկնածուներ կան, որ հիմնական ապագայի վարչապետներ, որ դրսից էլ կա, ներսից էլ կա, որ կարա այս ծանրության տակ մտնի, աշխատանքով կազմակերպչական լուծի։ Ես իմ հարցը չեմ ասել, որ Ծառուկյանը ուզում է վարչապետ դառնա ժողովուրդ, ընկել է փողոց, փողոց, գյուղ, գյուղ, ձայն հավաքում։ Ձեր ցավը տանեմ, ասում եմ, ամենակարևոր վստահ եղեք, ամեն ինչ այնքան լավ է լինելու, որ օր օրի մարդը զգալու է։ Խորհրդարանի առաջիկա ընտրությանը Բարգավաճ Հայաստանը մասնակցում է Առաջարկ Հայաստանին ծրագրով, որը կազմել են տարբեր ոլորտների պրոֆեսիոնալ մասնագետները, լսելով քաղաքացիներին ու հիմնվելով նրանց առաջարկների վրա։ Ծրագրի հիմնադրույթներում բոլոր ուղղություններն են, որոնք Ծառուկյանն անձամբ է ներկայացնում կարճաղբյուրցիներին։ Տեխնիկա չկա գյուղերում։ Ոնց պետք է վարենք, պարոն Ծառուկյան։ Սահմանամերձ գյուղ ենք ապրում, ճանապարհ էլ չունենք։ Բա սա որ ասում է, սա ճամփեքը փայլուն է, Դե մանկապարտեզով։ Որ ասել է, թող մի հատ նայ էլի։ 50 միլիոն որ դրվի, 50 միլիոն դոլար։ Ամբողջ մեր մարզերին, այն ոնց որ առաջ կար մեխանիզացիայի կենտրոններ կար, չէ՞։ Մարդկանց էժան չափով որ թեթևակի մարդը շահույթով որ վճարի, մայք վարել ինչքան է, 20,000 թե 25,000։ 35 կիլոմետր վարում են։ Դրա համար ասում եմ, որ պետք է հատուկ սալյարկեն էլ լինի, որ բերեն, որ դա մեծ շահույթ չառնեն, մեխանիզացիան պետք է լինի, 10 մարզատ, ոչ թե այս 100-եր, հա, այն փուչուր տրակտորները, այն Կիրով 6-երից բնեն ամեն մարզում, թող 10 հատ, 20 հատ լինի, վարեն, ցանեն, հավաքեն, կազմակերպեն, համ խորը կվարի, համ բերքը շատ կլինի, այս էլ ցավը տանեմ։ Մարդիկ վրդովված են, գյուղում հազար ու մի խնդիր կա։ Դրանց լուծում տալու փոխարեն կառավարությունը յուրայիններին միլիոնների պարգևատրում է հատկացնում։ Գագիկ Ծառուկյանը ընդգծում է արդարության, համաչափության սկզբունքը։ Եթե այսօր ուսուցիչը ստանում է 100,000 դրամ, նախարարը միանգամից ստանում 8 միլիոն պարգև, այ քո ցավը տանեմ։ Էլի պետք է տան, բայց հավասարաչափ։ Այնտեղ կա վարչության պետ, կա աշխատողներ, գոնե տոկոսային աշխատավարձի չափով 20% պարգևատրում թող ստանան, կամ 50%, կամ իր աշխատողի չափով, բայց ոչ թե մեկը ոչ մի բան չստանա, նախարարը ստանա 8 միլիոն։ Դա արդարացի է, արդարացի չի։ Կարամ ասեմ այսօր ոչ մի նախարարություն ոչ մի արդյունք չի տալի։ Բացի սպորտից, որ ես 25 տարի է դրել եմ, ծախսել եմ, սարքել եմ, թոշակներ նշանակել եմ, դպրոցներ գույքը տվել եմ, ամեն ինչ ալել եմ, հիմա այսօր արդեն առաջի տեղում մենակ սպորտն է, ուրիշ ոչ մի բան չկա։ Պետք է բոլոր ոլորտներին հնարավորություն ստեղծվի, տան կազմակերպեն, որ լավ լինի։ Հիմա հատուկ ոնց որ անեն քանդվելու համար։ ԲՀԿ ղեկավարն անդրադառնում է նաև քրեակատարողական հիմնարկների գերբնակեցվածության խնդրին, շեշտում համաներում հայտարարելու անհրաժեշտությունը։ Այսօր բերդերը տեղ չկա, ժողովուրդ, ցանկացած քայլի համար նստում է։ Այսօր փաստաբան չկա, սա քննիչները փաստաբան են դառել։ Դատավորները մի գործ է 2 տարի տևում, ամեն օր դատի գնալու։ Մի քիչ թեթևացնեն, մի հատ ներում շնորհեն։ Էն, հա, ծանր հանցագործներին հարց չկա, ես համաձայն եմ, ոչ մի բան թող չանեն, բայց հիմնականում են թեթև հանցագործները կարիք էլ չկա կալանավորելու, այս քո ցավը տանեմ։ Մարդը թող իր գործով զբաղվի, էլի թող քննությունը գնա։ Գագիկ Ծառուկյանը նկատում է, մարզային այցերի ժամանակ բարձրաձայնվել են խնդիրներ, որոնք անարձագանք չեն մնացել։ Ժողովուրդը դիմել է կաթի համար, որ ասում եմ, այո, անարդարացի է, քանի որ ջուրը ավելի թանկ է, քան թե կաթը։ Ասի թող կաթի փոշի բերում են, մի քիչ պայմաններ լինի, էս լինի։ Երեկ լսեցի, որ արդեն հայտարարում են կաթի համար դոտացիա են տալու։ Ես ուրախ եմ, ինչ հարցեր բարձրացնեմ, թող կարգավորի։ Հիմա ժողովրդի վարկերի հարցը թող կարգավորեն, որ մարդկանց մինչև 3 միլիոնը ներում շնորհեն։ Ես միայն ուրախ եմ։ Մեկ էլ տաքսիստների համար, որ ասել են, թող այդ օրենքն էլ ընդունեն, ավելի լավ։ Հանդիպմանը մարդիկ նաև տարբեր հարցեր բարձրաձայնեցին։ Դրանցից են հնամաշ ջարդված տեխնիկայի և որակյալ սերմնացուի խնդիրները։ Կարտոշկա եք ցանում, ձեր ցավը տանեմ, 20-30 տարի նույն սերմը ցանելով, հեկտարից այսօր պետք է 60-70 տոննա ստանաս, 40-50 տոննա ստանաս, 7 տոննա, 6 տոննա, 10 տոննա, այսինքն քու չարչարանքը դու չես գնացում։ Մենք ունենք սերմնաբուծարաններ, նրանք էլ չեն ցանում, նրանք էլ նայելով ում մոտ լավ ա ծալե, նրանից հավաքում են մի 150 դրամով, որպես արդեն էլիտար սորտի սերմ 300 դրամով նորից ծախում են։ Պետք է սորտը բերեն դրսից, որը դիմացկուն է մեր կլիմային, որը բերքատու է։ Հիմա ես որ կառուցել եմ, այդ մենք բան ենք արել, Հիմնական կարտոշկա, որ զբաղվում է, Սևանն էլ չի ավազանում, ասեմ կարտոշկա չցանեք։ Կարտոշկի սերմ ցանեք, սերմը ժողովրդին տվեք, էլիտար սորտի սերմ, որ ցանես հեկտարից 40-50 տոննա հավաքես, որ գոնե դու բան հասկանաս։ Ծառուկյան ջան, մեր գյուղեր կարող այցելեք դուք, այդ Մաքենի, Որտեղ ասեք, ես մեն ու կարգին էլ պատիվ տանք քեզի, Ծառուկյան։ Ձեր ցավը տանեմ։ Շատ զանգելով, ասելով, որ մեր մոտ էլ արի։ Ես ուզում եմ, որ բոլորն իմանան, որտեղ էլ գնամ, նույն բանն եմ ասելու։ 1000 գյուղ, 970 գյուղ չեմ կարա գնամ, բայց սկզբունքում մոտեցումը մեկն է։ Պետք է մարդու մասին մտածես, հնարավորություն տաս, մարդը կարողանա բերք ու բարիք ստեղծի, տարբերություն լինի Արածան դաշտավայրի հողերը, մեկ էլ սահմանամերձ գոտու հողերը։ Պետք է դուք ձեր վրա զգաք։ Հանդիպման ավարտին ԲՀԿ ղեկավարը ծաղիկներ խոնարհեց հանուն հայրենիքի նահատակված տղաների շիրիմներին։ Յուրաքանչյուրիս պարտքն է հիշել մեր հերոսների սխրանքը, կառուցել նրանց երազած Հայաստանը։ Պարոն Ծառուկյանը շատ բարեգործություն արել, շատ աշխատատեղ է բացել։ Հարգում ենք իրան որպես ազգասեր մարդ։ Ինքն շնորհք ունի, ինքն մեծապատիվ անուն ունի, շրջապատ ունի, արտերկրում ինքն ճանաչված մարդ է, իր վերաբերմունքով, իր գործով հարգանքի արժանի մարդ է։ Մեծատարով մարդ, որը հավասար չկա իրան։ Ոչ մեկին ես չեմ գտնում Գագիկ Ծառուկյանին հավասար մարդ։ Մենք իրար հալալ քրտինքով վաստակել ժողովրդի հարգանք, պատիվ, մարդկություն, հայրենասիրություն։ Այսքան մարդ, որ հավաքվել են, դե իր գնահատականը։ Որն ասեմ, մարդկանց օգնե, օգնություն ցույց տվել է։ Ասենք Լուբուին։ Ինչու հարցով ասել է ժողովրդին, ինչ որ մեր ռայոնում աղետ եղավ, կրիշը շիֆրերը, տենց ասեմ, քամին տարավ, մարդ օգնեց բերեց տրեց։ Դրա համար հավաքվում ենք, հարգում ենք, սիրում ենք, հավաքվում ենք։ Ստեղծող մարդ է, ազգի համար էլ սրտացավ։ Շատ մեծ հույսեր ունենք, որ սահմանամերձ գյուղարանքի ժողովրդի համար ինքը կարանա շատ մեծ բաներ անի, որ ժողովուրդ չլքեն։ Պետք է իր նման մարդիկ մեզի։ Մենք էլ իր կողքին որ կանգնենք, իհարկե լավ կլինի։ Մենակ իրանով էլ չի լինի, մենակ առանց իրան մենք էլ ոչ մի բան։ Հայրենիքին պաշտպան, իր խոսքի տեր մարդ է։ Իր շահի համար չէ, ինքն դեպի ժողովրդի կողմից է։ Ուզում է, որ ժողովուրդն լավ ապրեն։ Հաջորդ հանդիպումը Ակունք գյուղում է։ Գագիկ Ծառուկյանին այստեղ հայկական հյուրընկալությանը բնորոշ ջերմությամբ են դիմավորում։ Ժորժ ջան, ես հիմա գյուղե գյուղ այցելում եմ, հարցնելով, լսելով մարդու դարդ ու ցավը, խնդիրն ու պրոբլեմը, ինչ հարցեր ունեք, որ մտահոգ եք, մտածում եք, որ ես իմ տեսակետը, իմ թիմի տեսակետը, պատկերացումը ձեզ ներկայացնեմ։ Սահմանամերձ գյուղերի բնակիչներին ամենաշատը անվտանգային հարցերն են մտահոգում։ ԲՀԿ ղեկավարը ներկայացնում է իրենց 10 կետանոց ծրագրի առանցքային դրույթներից մեկը։ Երաշխավորված խաղաղություն է խոստանում քաղաքական ուժը։ Առանց արտաքին երաշխավորների և հստակ մեխանիզմների ցանկացած համաձայնություն խոցելի է։ Երկրի անվտանգության հարցը առաջնահերթն էդի է, որ մեր ժողովուրդը խաղաղ ապրեն, լավ ապրեն։ Այսօր ամենակարևորը, այո, անվտանգությունն է երկրի, պետք է լինի երաշխավորված խաղաղություն։ Պետք է ասենք Չինաստանի պես պետությունը, Ռուսաստանի պես պետությունը, պետք է երաշխավորեն, որ մենք պայմանավորվել ենք, որ այս երկրում պետք է կռիվ չլինի, մենք դուռը փակենք պատերազմի դեմ։ Ստորագրեն, պեչատը խփեն, որ այդ հարցը փակենք, որ սե մի բան էլ այդ մասին չմտածենք։ Թե չէ հիմա ասենք շանտաժի միջոց է։ Արևմտյան Ադրբեջան 300 000 պետք է գան ստե բնակվեն, կամ դրել են մայր տաճարը քանդում են։ Մենք այսօր համ պարտվել ենք, համ էս խիղճացած վիճակը աշխարհով մեկ պես պատիվ չի բերում։ Ակունքի բնակիչները Գագիկ Ծառուկյանի գործերին քաջատեղյակ են, վստահության հիմքում կատարած աշխատանքն է նվիրումը հայրենիքին։ Բոլորը շնորհակալ ենք ձեզանից, Ծառուկյան ջան։ Ես եմ շնորհակալ։ Այո, այո։ Անցած ճանապարհ ունի, այո։ Շնորհակալություն հայտնել ձեզանից, քանզի մենք բոլորս էլ ստեն եղածներից բոլորս ձեր գործունեությանը ծանոթ ենք։ Դրա համար էլ մեծ ուրախությամբ դիմավորում ենք ձեզ։ Թող խոսներ խոսք է։ Ողջունում եմ բոլորին։ Այո, լիարժեք, այո, ողջունում Ես ենք։ մի բան որ Հզոր չկարողանամ մարդ, անել, այո։ Ես ասել եմ ժողովրդին որ մի պետք է բան ասեմ։ չկարողանամ անել, կյանքում ես դրա տակ չեմ մտնի։ Ճիշտ եւ պարզ մարդ ես։ Մենք շնորհակալ ենք Աշխատող ձեզանից։ ընտանիքից եմ, աղբերս։ Ժողովուրդ ջան, Դրա համար մեր ապագա վարչապետն է։ Դրա համար էլ, դրա համար էլ, դրա համար էլ, պարոն Ծառուկյան, ձեր հետ ենք։ Ուզում ենք, որ այդ փոփոխությունը տեղի ունենա։ Եղբայր, հնարավորությունը տվեք, ձևն էլ գիտենք, կապն էլ ունենք, հնարավորությունը, ցանկությունն էլ ունեմ։ Իմ ուզածը, որ իմ երեխերքը, թոռները լավ զարգացող, հզոր, անվտանգ երկրում մեծանան։ Չկա համայնք, որտեղ մարդիկ չբողոքեն աշխատանքի բացակայությունից, վարկային ծանր բեռից։ Առաջարկ Հայաստանին ծրագրում մարդկանց բանկային ռեկետից ազատելու հստակ մեխանիզմ կա։ Այս ժողովուրդը աշխատող, արարող ժողովուրդ է, բայց այսօրվա դրությամբ աշխատատեղերի պակաս լինելու պատճառով որևիցե մի բիզնես, փոքր բիզնես ուզում դնի, բայց առևտրային բանկերի տոկոսները խեղդում է ժողովրդին։ Ոչ թե միայն գյուղերում, քաղաքում բոլորը վարկի տակ են։ Ամեն տնից 3 հոգի է վարկի տակ։ Եղել է տնտեսական ճգնաժամ, եղել է համաճարակ, եղել է կորոնավիրուս 2 տարի, եղել է պատերազմ։ Մարդիկ ճարահատված, եղբայր, վարկ են վերցրել գոյատևելու համար, երեխու ուսման վճարը վճարելու համար, ծնողին օպերացիա անելու համար։ Հիմա պետությունն է տերը, օրենք անում են, բոլոր մինչև 3 միլիոն դրամ ժողովրդին պետությունը ներում է շնորհում։ Դա կազմում է 1 միլիարդ 100 միլիոն, 2 միլիոն 200 հազար մարդ այդ ճահիճից դուրս է գալի։ Ակունքում գյուղացիները հիմնականում կարտոֆիլ, կաղամբ, ցորեն ու գարի են մշակում։ Ամբողջ տարին հողի հետ կռիվ են տալիս, բերք ստանում, բայց այն իրացնել չեն կարողանում։ Գագիկ Ծառուկյանը կոնկրետ օրինակով է լուծման ճանապարհը մատնանշում։ Արաբական երկիրը ինքնաթիռով 3 ժամվա ճանապարհ է։ Օրեկան 3000 տոննա պտուղ բանջարեղեն է մթերում։ Եղբայր, մենք կարանք ստեղ լրիվ հողերը մշակենք, մարդուն բերեն սառնարաններ կառուցեն, պահեստները, դու մշակես, ստեղ ինչ աճում, կաղամբ ա, բազուկ ա, կարտոշկա ա, տեղում միանգամից մթերեն, տանեն սառնարաններ, քու գումարը տան քեզ, եղբայր ջան, մեկին 5 էլ տանեն, հանձնեն, անդե ամեն ինչը սկսում է 10 դոլարից, 20 դոլարից, 2000 տոննա օրեկան աշխարհից մթերում են, մենք չենք կարող մթերենք, որ ինչ, այսքան հողատարածքներ կան։ Հանդիպմանը նաև բազմազավակ մայր է մասնակցում։ 10 երեխա ունեցող կինը տարիներ անց էլ Գագիկ Ծառուկյանի աջակցությունը չի մոռանում։ Եկել է երախտիքի խոսք ասելու։ Վարդենիսցի եմ, 10 երեխաների մայր։ Ես ձեր գործը, ձեր բարեգործությունը իհարկե տեսել եմ 15 տարի առաջ։ Դուք ինձ տուն եք նվիրել հունիսի 1-ին, որի համար երկար, շատ երկար եմ սպասել, որ ձեզ մի հատ շնորհակալություն հայտնեմ։ Բարով վայելեք։ Շնորհակալ եմ անչափ։ Ես իմ գործունեությունը սկսել եմ Գյումրիից։ Իմ խոսնակին ուղարկել եմ, գնացել է Գյումրի, ասել եմ մի հատ շրջի տես, հղի կանայք, ինչքան կան այդ դոմիկներում։ Չգիտեմ, 37, 47, ասել եմ անուն ազգանունը գրեք։ Գրել բերել են ապրիլի 7-ին, տվել եմ թղթերը մորս, ասել եմ տար այդ գյումրեցիների, այդ մայրերին, ասա Ծառուկյանը, այդ մայրության գեղեցկություն օրն է, ասում է դուք դոմիկում եք ծնվել, գոնե թող ձեր երեխեքը ծնվեն, այդ տան մեջ մեծան։ Ինչ եմ ուզում ասել, ես կամեցող բարի մարդ եմ, ցանկանում եմ օգնել անել, կարևորը փողի չափսը չի, կարևորը մարդու գործն է։ Այնուհետև հարգանքի տուրք է 44-օրյա պատերազմի զոհերի հիշատակին։ Ակունքի բնակիչները սպասված հյուրին առանց հյուրասիրության չեն ճանապարհում։ Բարև ձեզ։ Բարև տեսա։ Մեր գյուղի ամենատարիքով Թող ձեր օրը պայծառ շուրո, չուզող մարդը տենա տղա։ Ինչ անեմ, Նադեր Ծառուկյան ջան, քեզի շատ սիրում ենք, հարգում ենք։ Ուրախ տոն։ Աստված ձեզ հետ։ Հաճախ եմ գալու։ Մարդը վայել բնավորություն ունի, այսպես գալիս է ժողովրդի մեջ, ժողովրդի կողմից հարգված, հարց պատասխան է անում, ժողովրդի դարդ ու ցավի մասին է մտածում, ժողովուրդն էլ իրեն շատ սիրում են, ցավը տանեմ։ Ինքն ամենալավ աշխատասեր մարդն է, կամեցող մարդ է, ժողովրդին ուժ տվող մարդ է, ուժ, ուժ, կարծես ուժ, գերոն տվող մարդ է։ Սիրում ենք ուրան, հարգում ենք իրեն։ Եմ իրան շատ վաղուց ճանաչում եմ, ինքը բոլորի կողմից հարգված, սիրված մարդ է։ Մենք էլ մեծ հույսեր ենք կապում, որ այս մեր երկիրը այս ճգնաժամից պետք է հանեն։ այն որ մեր հսկայական քարտեզը կտրած մեջտեղից կպցրաշակատին ման են գալիս, դա չի ղեկավարը։ Ղեկավարը այն է, որ ինքն ասում, անում է։ Երկրի առաջնորդը պիտի լինի ուժեղ, պիտի լինի գործի մարդ, պիտի իր գործով ապացուցի դիմացին պետությունների հետ հավասարը հավասար հետ պիտի նստի։ Այ այդ առավելությունը ունի ինքը, չի խաբում։ Կարևորը դա է, որ ժողովրդին չի կարելի խաբել, չի կարելի սուտ խոստումներ տալ։ Մարդ է, որն որ անփոխարինելի է, որովհետև իր բնավորությունն, իր մարդկային հատկանիշները ուրիշ են։ Ամենակարևոր, որ կամեցող է։ Այցելության հաջորդ հասցեն Գեղամասարն է։ Հարակից բարձունքների և սարերի վրա ադրբեջանական դիրքերն են։ Հատկապես սահմանապահ գյուղերի բնակիչները պետք է առանձնակի հոգածության ներքո լինեն, ասում է Գագիկ Ծառուկյանը, ներկայացնում իրենց ծրագիրը ժողովրդին։ Ոչ թե կաբինետում նստած դուրս դեմքով ծրագիր են կազմել, այլ շփվել են մարդկանց հետ, լսել են նրանց խնդիրը, պրոբլեմը և լուծումներն էլ մեր մասնագետների միջոցով իրականացրել ենք։ Ինչ հարց ունեք, ինչ խնդիր ունեք, ինչ պրոբլեմ ունեք, որ եթե ծրագրի մեջ գրանցած չի, անպայման դնենք։ Երկիրը ղեկավարելու համար ճանապարհ անցած գրագետ մարդիկ են պետք, որոնք քաջատեղյակ են խնդիրներին։ ԲՀԿ ղեկավարն ասում է, իր համար առաջնայինը ոչ թե կուսակցությունն է, այլ մասնագիտական հմտությունը, պրոֆեսիոնալիզմը։ Աշխարհի ամենաուժեղ մարդն էլ լինես, հզորն էլ լինես, հարուստն էլ լինես, ճիշտ թիմ չձևակերպես, բանիմաց խելացի մարդկանց, ոչ մի բան էլ չի ստացվել։ Հարկավոր է ճիշտ մասնագետ, ճիշտ մարդ, փորձառու, պրակտիկա ունեցող, կյանքում աշխատած, ստեղծած, որ այդ ոլորտը այդ մարդը ղեկավարի։ Ու այսօր չկա մի մարդ, չկա մի կուսակցություն, որ մենակ կարող է այս հարցը կարգավորի։ Մենք այսօր այն աստիճան ենք հասել, ժողովուրդ, որ այսօր պետք է ազգովի, միասնական, իրար կողք կանգնեն, ով կարա դանի, նա անի, որ այս վիճակից դուրս գանք։ Սպանդանոցների խնդիր ու անասնապահության կրճատում՝ մարդիկ մեկ առ մեկ թվարկում են այն դժվարությունները, որոնց հետ ամեն օր են բախվում։ Իսկ ոռոգման ջրի խնդիրը ամենասուրն է հանրապետության բազմաթիվ բնակավայրերում։ Այսօր անասնապահությունը վերանում է, գյուղատնտեսությունը սաղ անմշակ հող է, գյուղացին ինչ պատի տակ, ձեռը դրել գլխի տակ նստել է։ Վարկը ոնց պետք է փակի, երեխու միջոցառումը ոնց պետք է կատարի, չգիտեմ ոնց պետք է անի։ Տենց է։ Թե տենց չի։ Այո, ճիշտ է։ Պարոն Ծառուկյան։ Հենց լավ ոլորտից խոսացիք, կպակ են ամենանուրբ լարերին։ Ոչ թե անասնապահությունը վերանում, այլ վերացել։ Այո։ Հիմա մի հատ Աստված ոչ անի թաղման արարողություն լինի, անասուն չկա, որ մորթեն թաղում անեն։ Ուզում եմ մի հատ շատ կարևոր Գեղամասարի համար հարց բարձրացնեմ։ 2400 հեկտար հող ունեն, գոնե դրա 20%-ը եթե ջրաֆիկացվի, ձեր ասածը մենք ոչ մեկից ոչինչ չենք ուզում, մենք կաշխատենք, մեր հողը կցանենք, մեր բերքը կստանանք։ Մեզի պետք է ուժեղ, ձեր նման ուժեղ մարդ, որ մեզի լսի։ Այսօր ամենակարևորը գյուղնախարարությունը գյուղին պարտադիր է։ Մեր Հայաստանի պայմաններում ոչ թե կապի վրա պահած անասուններն են, կարան են մեծարուսները բերեն, դսից էլ կեր բերեն խտացված, բայց դե հիմնականում կովկասյան գորշցեղի կովերն են։ Ճիշտ է թե ոչ։ Միջինը 15-ից 20 լիտր կաթ է տալի, 200 կիլո միս է տալիս, կազմակերպված բերեն ամեն գյուղերի քանի տուն կա, գոմը ունի, տրամադրեն, ջրի խնդիր պետք է կարգավորեն, հիմա ջրավազաններ կառուցելով սարից է գալ է ձյունը հալում է, ներքևից նասոս դնեն, որը մարդկանց տրամադրի, ոչ թե դրա մեջ էլ փող տեսնեն։ Ախ շատ խնդիրներ կան, պետք է ծրագրավորեն, ոնց որ մարդը, հայրը իր ընտանիքի անդամների մասին կմտածի, երեխերքի, նույնն էլ կառավարությունը իր ոլորտների մասին պետք է մտածի։ Գագիկ Ծառուկյանը հորդորում է անտարբեր չգտնվել ու մասնակցել առաջիկա ընտրությանը, վստահել այն մարդկանց, որոնք փորձ ու նվիրում ունեն, կաշխատեն ի շահ պետության։ Եթե դուք մի մարդու պես կլնեք, հնարավորություն կտաք Ծառուկյանին որոշում կայացնելու, ես ասեմ, օր-օրի դա կզգաք։ Կապը կա, ծանոթությունը կա, հնարավորությունը կա, ճիշտ մարդիկ կան։ Կոնկրետ մենք մեր թիմը եկել է մի քանի հոգով, երկու մեքենայով Փամբակ համայնքից։ Կցանկանանք ձեզ հրավիրել Փամբակ։ Անպայման կգանք, ինչ շատ հաճելի է, սաղի ցավը տանեմ։ Տեսնելով այդ քաղցրությունը, ժպիտը, հավատքը, իմացեք, որ ավելի պարտավորված եմ զգում։ Ձեզ տենում ուրախանում եք, Ախ, լսի, ես էլ ձեզ տեսնելով, այն անհնարինը, որ ուզում ես անես։ Պարոն Ծառուկյան, կներեք։ Ասա, ջան։ Ցանկացել եմ քանի տարի է, որ մեր ձեզ նկարում եմ։ Արի։ Վարչապետ! Վարչապետ! Գեղամասարում ևս Գագիկ Ծառուկյանի հանդեպ վստահությունը մեծ է, ակնկալիքը ևս։ Բազմիցս լսել ենք ձեզանից, որ դուք ասում եք, ես չեմ ուզում լինեմ վարչապետ, բայց ինձ թվում է պետք է ժողովրդի կարծիքը հաշվի առնեք, քանի որ ժողովուրդն է ձեր կողը կայնած ու ժողովուրդը ձեզանից սպասելիքներ ունի, լիքը լավ սպասելիքներ, կոնկրետ երկրի անվտանգության հետ կապված ու բարգավաճման։ Այս գյուղը մենակ գյուղով չի եզրափակվում, այս սաղ սահմանի տակ գտնվող գյուղերը, համայնքները մեծամասամբ ես ինքս շփվում եմ, բոլոր ժողովուրդի լիքը կարիքներ ունեն ու ձեր նման ղեկավարի կարիքն ունեն, որ դուք ձեր մարդ տեսակով, ձեր ուժով, ձեր ներդրումներով մեր ժողովուրդը ձեր կարիքը։ Եվ մենք ուզում ենք դուք կլինեք վարչապետը, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, ուրեմն ամենակարևորը չեմ հայտարարել, որ ես վարչապետ եմ ուզում լինեմ, պետք է ասեն Ծառուկյան այսքան ունի, հիմա էլ վարչապետ ա ուզում։ Դրա համար ես ասեմ, ես չեմ ուզում։ Մենք դնելու ենք ապագայի վարչապետ, որ այս ծանրության տակ մտնի, կազմակերպի, անի հետևողական կարգով։ Ղեկավարը պետք է լինի աշխատած, արդյունք տված, փորձառու մարդ եւ մասնագետ եւ որպես մարդ, որ նա կարողանում է գնահատի լավը, հզոր արդյունավետը։ Այսօր կա նայմա խելացի է, անպայման կողքից ուզում է հեռացնի։ Ասում է, իմ տեղի վրա աչք ունեմ, քո ցավը տանեմ, քո պատճառով մի հատ ամբողջ ազգ տուժում է։ Մի ամբողջ ազգ տանջվի, ինչ ա թե դու փափուկ աթոռին ես նստել, դա ամոթ է։ Գեղամասարի բնակիչները Գագիկ Ծառուկյանին հրավիրում են հյուրասիրության։ Մեծ սեղանների շուրջ գյուղի տղամարդիկ են հավաքվել։ Անկեղծ զրույցը այստեղ է շարունակվում։ Այսօր պարոն Ծառուկյանը, եթե մենակ իր մասին մտածեր, ինքը մտածելու ոչ մի բան չէր ունենա, որովհետև Ծառուկյանին փառք Աստծո ամեն ինչ էլ ունի։ Ծառուկյանը այսօր մտածում է մեր մասին։ Պետք է մենք էլ մեր մասին մտածենք, միանանք պարոն Ծառուկյանին եւ այս քաոսից դուրս գանք։ Մեծ արժանիքներ ունի ինքն, մեծ հնարավորություն ունի, մեծ շանսեր ունի, մեծ շրջապատ ունի։ Հզոր մարդ է, տեսել ենք իր գործերը, տեսել ենք ինչ արել ինքն այս երկրի համար, այս ժողովրդի համար։ Ովքեր այս հողն ու ջուրը սիրում են, պետք է մտածեն, ում պետք է ընտրեն, այդքան բան կասեմ։ Հայի մասին մտածող, ժողովրդի մասին մտածող, որ մարդիկ լավ ապրեն, ինքը մաքուր, որպես հասարակ մարդ է մեր նման։ Որ իրան տենում ենք, ուրախանում ենք, ջերմանում ենք։ Մարդկանց սրտից է բխած Ծառուկյանը։ 100 տարին մեկ որ տես մարդիկ են ծնվում։ Ասում է ժպիտը հոգու համբույրն է, նա միշտ ժպտում է։ Ես կասեմ, որ նա մեր դարի Մանթաշովն է։ Աշխատանքի տեղեր ա ստեղծել մեր մոտ, որ մենք գնացել ենք թե դաշտում է, թե հենց կոոպերատիվ տեղերում է, աշխատել ենք միշտ։ Մինչև այսօրս։ Եթե մի մարդ առանց շահերի կարողանում է ու ինքը իր մեջ իր ստեղծածով ժողովրդի կողքին կայնած անում, բնականաբար, եթե ինքն լինի երկրի ղեկավար, ունենալով պարտավորություններ ավելի լավ կլինի, քան թե հիմա։ Ես ինձ համարում եմ հայրենասեր, որովհետև այս սարերի հետևը թշնամին է, ես այստեղ կարում եմ արարեմ, մնում եմ այստեղ, կարամ գնամ այստեղից ավելի լավ ապրեմ, չեմ գնում։ Ծառուկյանն էլ, եթե ինքը իր այդ ունեցվածքը ինչ որ ունի, բերել է Վարդենիսում սահմանում մի գործարան ա սարքել, մի ինչ որ ներդրում ա անում, նշանակում է հայրենասեր է։ ԲՀԿ ղեկավարը շնորհակալություն է հայտնում սրտաբաց ընդունելության համար, ընդգծում՝ մարդկանց ջերմությունն ու հավատը ոգեշնչում են ու ավելին անելու ուժ տալիս։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար, ձեզ ցավը տամ։ Ստեցություն։ Իզաբելա Հովհաննիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան։